Պարոն Օհանյան, նախ իմպիչմենտի հետ կապված այդ նախաձեռնությանը պատասխանեց Հայաստան խմբակցությունը եւ հայտարարեց, որ խմբակցությունը շատ անգամ ինքն է նախաձեռնել իմպիչմենտի գործընթաց, բայց հիմա կոնկրետ այս գործընթացին անդրադառնալով ասացին, որ ամբողջ նպատակը ոչ թե Նիկոլ Փաշինյանին հեռացնել է, այլ ընդդիմադիր ամենամեծ խմբակցությանը թիրախավորելը, ինչու այս փուլում ինչու է որոշ շրջանակներ փորձում թիրախավորել Հայաստան խմբակցությանը։ Նախ եւս մեկ անգամ անդրադառնամ, որ իմպիչմենտի մասին առաջին անգամ հենց Հայաստան դաշինքը եւ նրա մաս կազմով քաղաքական ուժերն են արտահայտել եւ մեր գործունեության հիմնական նպատակներից մեկը հենց Նիկոլ Փաշինյանի իր իշխանությունից հեռացումն է։ Եվ կարծում եմ, որ այստեղ կասկած անգամ չպետք է լինի, որովհետև իրավական, քաղաքական հիմքեր նրա հեռացման համար կա, բայց միևնույն ժամանակ էլ մենք հասկանում ենք, որ իմպիչմենտը հենց այնպես գործընթաց առանց հիմքերի չպետք է լինի, որովհետև դրա հիմքերը նախ եւ առաջ լուրջ հաշվարկների վրա են ձևավորված եւ երկրորդը պետք է լինի ընդվզող մեր դրսի գործընթացների, մեր ժողովրդի աջակցությունը, որպեսզի իմպիչմենտը կայանա, որպեսզի կարողանան ազդեցություն գործել նաև այն քաղաքական ուժի պատգամավորների վրա, որոնք որ պետք է վերջնականապես հաջողացնեն այդ իմպիչմենտը։ Նախաձեռնողների հեղինակները դա չգիտեն իր համար։ Նախաձեռնողների հեղինակները գիտեն, նախաձեռնողների հեղինակները գիտեն, որ նաև որ մեզ պետք է 36 ձայն այդ գործընթացը սկսելու եւ նաև 54 պատգամավորների աջակցություն, ընդ որում նաև քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից, որպեսզի այն հաջողությամբ ավարտվի։ Այս նախաձեռնության հեղինակները որևէ մի քաղաքական ուժ չեն ներկայացնում եւ նաեւ պատասխանատվություն չեն կրում եւ այս տարիների ընթացքում նաեւ փողոցային պայքարը մեր ժողովրդի հետ աշխատանքի արդյունքում լուրջ ուժի գեներացումը ցույց է տվել, որ նրանք իրականում նաեւ դրսում լայն գործընթաց, լայն ընդվզող մեր ժողովրդի աջակցություն չեն կարող առանձին ապահովել եւ նաեւ այս տարիների ընթացքում աշխատանքը ցույց է տալիս, որ նույնիսկ եթե ընդվզող աջակցություն լինի, դերևս մենք չենք իմանում, որ հաջողություն կունենանք, թե չէ։ Այս առումով միայն թիրախավորելը Հայաստան խմբակցության պատգամավորներին մեր համար անընդունելի է, մենք ասում ենք, որ մեր հետ շանտաժի լեզվով չի կարելի խոսել եւ նաեւ այս օրերի ընթացքում հարցադրումները խոսում են նրա մասին, որ նրանց հիմնական ուղղությունը, հիմնական այսպես թիրախավորումը Հայաստան խմբակցության վրա է իրականացում, դա մեր համար անընդունելի է, այսինքն հենց այնպես հասկանալու համար պետք է հասկանալ հետեւյալը, որ առաջիկա գործընթացներ են սպասվում, նախընտրական ժամանակահատված է եւ նաեւ ապագա այս մեկ տարուց հետո նաև հերթական ընտրությունների են գնալու, ժամանակից շուտ թիրախավորելն է մեր դաշինքը, մեր խմբակցությունը, մեր խմբակցության ղեկավարությանը, այնպես որ մենք իշխանությանը այլ ընդդիմության եւ ում կողմից այդ քաղաքական այդ անձերի կողմից, որոնք որ նախաձեռնել են։ Սերժ Սարգսյանի կողմից թիրախավորում։ Ես չեմ կարող ասել Սերժ Սարգսյանի կողմից է թե ում կողմից է, համենայն դեպս այդ անձերը, անհատները, որոնք որ նախաձեռնել են, դրանք քաղաքական ուժ չեն ներկայացնում, բայց կարող է ընդհատակյա ներկայացնեն այլ ուժերի, ընդ որում նաև ընդդիմադիր, ասպես հարթակից։ Պարոն Օհանյան, օրինակ Էդգար Ղազարյանն ասում է անդուրջ է համարում ձեր այդ կարծիքը, որ Հայաստան խմբակցությունից նշում են, որ առաջին իրենք են խոսել իմպիչմենտի մասին, հետևաբար դեմ չեն, ասում են, թե դեմ չեք, օրինակ քայլեր ձեռնարկեն, իսկ դուք անհատակից։ Ես ասացի, հիմա եթե մենք նորից խոսենք, նույնը պետք է կրկնենք, ես գտնում եմ, որ հենց իրենք
անլուրջ են, որովհետև իրենք հասկանում են, որ impeachment իրականացնելու, այսինքն վարչապետ Նիկոլ Փաշինյանին անվստահություն ներկայացնելու գործընթացը հիմքեր պետք է ունենա։ Այդ հիմքերը այսօր արկա չեն, այդ հիմքերը եթե արկա չեն, դա նշանակում է նախորդ գնալ ձախողման եւ կարծում եմ այդ քայլերը հենց այն քայլերն են, որ հենց իրեն Նիկոլ Փաշինյանին են պետք։ Իսկ իրենց անհանգստացնում է, որ դիմոցիան դաշտում Հիմքերը արկա չեն, ես նկատի ունեմ հաշվարկների արդյունքում impeachment նախաձեռնելու համար համապատասխան ձայներ 36 ձայն։ Գիտեք, որ Հայաստան խմբակցությունը 28 պատգամավորներ են եւ այդ 28 պատգամավորները արտահայտել են իրենց կարծիքը, եթե այդ մնացած 8 պատգամավորները իրենք կարողանան նրանց համաձայնություն ներկայացնել, մենք մեր համաձայնությունը ներկայացնում ենք impeachment իրականացնելու։ Եվ երկրորդը համաժողովրդական լայն ընդվզում եւ լայն աջակցություն է պետք։ Հիմա նույն այդ մարդիկ կարող են ասել, որ դուք սկսեք այդ գործընթացը եւ այդ գործընթացը կարող է հիմք հանդիսանալ նաեւ հետագա, այսպես ուժերի գեներացման նաեւ փողոցում։ Այս տարիների ընթացքում փողոցային գործողություններ իրականացնելու ամբողջ ընթացքը ցույց է տվել, որ դեռևս այդ ուժերի գեներացումը չկա։ Հիմա մենք տեսեք, ասում ենք, որ հիմքերը արկա չեն։ Այդ հիմքերը եթե արկա չեն, հենց այնպես իմիտացիա անել, որ այդ գործընթացը սկսել ենք, հենց այնպես նախորդ իմանալ, որ ձախողելու ենք, որովհետև նաև շուրջ 20 պատգամավորների, այլ պատգամավորների աջակցությունը պետք։ Դա է այն բացատրություն։ Իշխանությունը չունի վստահություն։ Եթե որոշակի այդպես քայլեր անեք, չեք կարծում, որ այդ եւ գեներացիան կլինի, եւ մնացած պատգամավորները կմիավորվեն։ Փորձը ցույց է տվել, որ այդ գեներացիան չկա, բայց միևնույն ժամանակ էլ այս իշխանությունները իհարկե չունեն անվստահություն, բայց իրենք անելու են ամեն ինչ, նաեւ իրենց պատգամավորներով եւ իրենց պատգամավորները գտնում են մեկ անձի ճնշման ներքո, ակնհայտ է եւ նաեւ այս օրերի վերջին օրերի իրենց գործողությունները, իրենց արտահայտությունները, որ իրենք դրան պատրաստ չեն եւ չեն գնալու։ Այս իշխանությունները ամեն ինչ անելու են իրենց իշխանությունը պահելու համար, որովհետեւ իրենք հասկանում են հետեւյալը. նախ եւ առաջ իրենք օգտվում են իշխանական բոլոր լծակներից եւ բոլոր հնարավորություններից ռեսուրսների առումով, ընդ որում եւ վարչական եւ դատաիրավական համակարգի եւ այլ ռեսուրսների եւ պլյուս դրան էլ իրենք գիտեն, որ ինչ են իրենք բերել այս երկրի եւ նաեւ Արցախի գլխին, Արցախը հիմա մենք չունենք եւ դրա համար լուրջ հիմքեր կան իրավական եւ նաեւ քաղաքական այդ պատասխանատվությունը իրենք հասկանում են նախորդ եւ այդ պատասխանատվությունից խուսափելու համար իրենք ամեն ինչ անելու են, որ այդ գործընթացը ստապալու։ Պարոն Օհանյան, իշխանությունը սահմանազատում է նախաձեռնել իրանցի այդ իրադարձությունից հետո 1 տարի առաջ որ տեղի ունեցավ, հետո Նիկոլ Փաշինյանը ամեն առիթով հայտարարում է, որ սա ամենաանվտանգ տեղն է Հայաստանի, այլ գործընթացի շարունակականության մասին ձեզ արդյոք ինչ-որ բան հայտնի է եւ դուք ինչ եք կարծում, ինչու այն չի շարունակվում։ Նախ եւ առաջ եկեք գնահատական տանք այն սահմանազատման եւ սահմանագծման գործընթացին, որ այս իշխանությունները անցած տարվա ընթացքում իրականացրել են, այն իրականացվել է ապօրինի եւ միջազգային սկզբունքներին ոչ համահունչ, որովհետեւ այն ոչ թե սահմանազատում եւ սահմանագծում է, այլ հակառակորդի կողմից պարտադրված հատվածում միակողմանի զիջումներ։ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տիրապետության տակ գտնվող տարածքից հանձնվել են տարածքներ եւ փոխարենը ոչ մի բան չեն ստացել։ Նույն Կիրանցի հատվածում, այսինքն Տաուշի մարզում, մենք ունենք նաեւ հողատարածքներ, օրինակ Բերքաբեր գյուղից, որ ոչ մի մետր չեն հանձնվել։ Չի պաշտպանվել նաեւ այն բոլոր սկզբունքները, որոնք որ ներառված են ԵՀԿ քարտուղարության համապատասխան գրության մեջ, որ իրենք ներկայացրել են 2017 թվականի դեկտեմբերին, այնպիսի սկզբունքներ, օրինակ, որ
ապագա սահմանը չի կարող լինել, ասենք, լարվածության օրից առիթ, ուժի չկիրառման, տեղում ապրող մեր ժողովուրդների բոլոր իրավունքների պահպանման, բայց ամենակարևոր սկզբունքներից մեկը, որ հետագայում ես արտահայտել եմ նաև իմ ելույթներից մեկի ժամանակ, որ այդ ԵԱՀԿ փաստաթուղթը կազմվել է Խորհրդային Միության պետությունների համար, որովհետև Խորհրդային Միության ժամանակ սահմանները այնպես է գծված եղել, այնպիսի կոնֆիգուրացիաներով, որ երկու հարևան պետությունները կախվածության մեջ լինեն կենտրոնից, եւ դրա համար է գրվել այդ փաստաթուղթը, այնտեղ օրինակ չի կիրառվել, որ սահմանը պետք է անպայման, որպեսզի լարվածության, բախումների, հետագայում սադրանքների առիթ չդառնա, նաև աշխարհագրական եւ բնական արգելքներով։ Այդ հատվածում օրինակ աշխարհագրական եւ բնական արգելք է հանդիսանում, օրինակ Բաղանիս գյուղից մինչեւ Բերքաբեր գյուղը ընթացող գետը, որը կարող է լուրջ սահման հանդիսանալ։ Հիմա տեսեք, եթե հակառակորդը ուզում է խաղաղության գնա եւ պարտադրում է սահմանազատում եւ սահմանագծում, ինչպես կարող է լինել, որ Կիրանցի օրինակ բլուրներից մեկի լանջով անցնում է այդ սահմանը եւ մեր հատվածից ներառում է միայն կամուրջը։ Ինչի է պետք այդ կամուրջը, եթե այդ կամուրջից օգտվում էր միայն հայկական հատվածը, կամ էլ եթե հակառակորդը գնում է խաղաղության, պատրաստ է իր հարևան երկրի հետ խաղաղության գնա, ինչպես կարող է նա թույլ տալ, օրինակ, որ Կիրանցի դպրոցից ուղղակի մի քանի մետր հեռավորության վրա Կիրանցի աշակերտները ամեն օր մտավախությամբ մտնեն դպրոց եւ մտավախությամբ այդ դպրոցից դուրս գան, երբ որ սահմանում տեսնելու են հակառակորդի հենակետը, հակառակորդի դրոշը, այն հակառակորդի, որի հետ վերջնական խաղաղության դեռևս մենք չենք հասել։ Եվ երբ որ խոսքը գնում է նաև ապագա սահմանազատման հենց այդ նույն հատվածներից, որտեղ որ սահմանազատումը այսպես ապօրինի իրականացվել է, հենց Տաուշի մարզում, սա խոսում է եւս մեկ անգամ նրա մասին, որ հակառակորդն է պարտադրում։ Հակառակ դեպքում հակառակորդը բավականին այսպես տարածքների ներխուժում է իրականացրել այս տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետության տարածք։ Իրենք շարունակում են ինչ-որ իրենց պայմանները թելադրել։ Իհարկե շարունակում են պայմանները թելադրել։ Հակառակ դեպքում ես նորից եմ ասում, եթե հայկական կողմը զիջել է, այսպես ասած, ճակերտներով ասած, սահմանազատում, սահմանագծում է իրականացվել, ինչու որևիցե մեկ այլ հատվածում Ադրբեջանը որևիցե մի զիջում չի իրականացնել, թեկուզ նույն այդ հատվածում, Կիրանցի Բերքաբերի հատվածում, որտեղ որ 800 հեկտարից ավել մենք տարածքներ ունենք, եթե իրենք փողզիջման գնային, իրենք էլ նույն այդ տարածքում կզիջեին, այսինքն սա միակողմանի զիջում է, իսկ միակողմանի զիջումը դա, ասենք, երկու հարևան պետությունների, այսինքն երկու հակառակորդ պետությունները, որոնք որ ձգտում են դառնալ հարևան պետություններ եւ խաղաղ համակեցությամբ ապրել, ապա փողզիջման տարբերակով դա պետք է իրականացվի։ Հիմա ըստ ձեզ կա գործընթաց սահմանազատման հետ կապված, թե ոչ։ Նախ եւ առաջ երկու երկրների սահմանազատման, սահմանագծման եւ անվտանգության ապահովման հանձնաժողովների այն կանոնակարգը, որը որ ձևավորվել է, մենք դրան դեմ էինք եւ մենք այնտեղ լուրջ բացեր տեսանք, որ չկա որևիցե մի քարտեզ եւ նաեւ հատվածական սահմանազատում, սահմանագծում իրականացումը դա թույլ է տալու հակառակորդին այնտեղ որտեղ որ ինքը հիմա ուժի տեսանկյունից է խոսում հայկական կողմի հետ, որտեղ որ ինքը ցանկանում է այնտեղ էլ հենց անցկացնի սահմանազատում եւ սահմանագծում։ Հիմա խոսակցությունները գնում են դրա մասին, բայց դեռևս նաեւ կա խոսք, որ հանձնաժողովները հանդիպում են, բայց դեռևս լուրջ քայլեր մենք չենք տեսնում, բայց միայն խոսքը, երբ որ գնում է նրա մասին, որ Տաուշի մարզում են ցանկանում իրականացնել, շարունակել սահմանազատումը, սա միակողմանի զիջում է Հայաստանի կողմից։ Պարոն Օհանյան, քիչ առաջ Ալեն Սիմոնյանը ճեպազրույց էր տալիս եւ գրեթե այսպես ընդհանրական եթե խոսենք, տպավորություն ստացվեց, որ
Ռուսաստանը չի ուզում Հայաստանի այսպես ինքնիշխանությունը ամեն ինչ անում են, որպեսզի այդ հետխորհրդային շրջանը վերականգնվի եւ ասաց, որ Հայաստանի երկրորդ նախագահը, Հայաստան դաշինքի ղեկավարը Ռուսաստանի իր ձևակերպումն է շպիոնն է, որովհետեւ նրա հայտարարությունները ամբողջությամբ այսպես տեղավորվում են Ռուսաստանի, չգիտեմ, քաղաքականության համատեքստում ինչ կարող եք ասել այս մասին։ Կարծում եմ, որ Ալեն Սիմոնյանը պետք է հասկանա, որ ինքն է հենց շպիոն հանդիսանում եւ այս իշխանությունն է հանդիսանում շպիոնը թուրք-ադրբեջանական տանդեմի, երբ որ իրենք հայտնվել են դեմ առ դեմ Թուրքիայի եւ Ադրբեջանի համատեղ գործողությունների արդյունքում այս ճնշված վիճակում հենց սա է ինքնիշխանության կորուստը։ Ալեն Սիմոնյանը պետք է հասկանա, որ հայ ժողովրդի այսպես նորորյա պատմության ընթացքում մեր ամենակարևոր ձեռքբերումներից մեկը դա Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության անկախությունն է եւ ինքնիշխանության հետզհետե ամրապնդումն է եւ եկեք համեմատություններ կատարենք, թե ում ղեկավարության ժամանակ է Հայաստանը ավելի ինքնիշխան եղել, ավելի բալանսավորված, լայն ընդգրկվածություն ունեցող արտաքին քաղաքականություն իրականացրել, ոչ հիմա իհարկե, որովհետև նախկինում արտաքին քաղաքականությունը եւ երկկողմ եւ բազմակողմ հարաբերությունները, որոնց հիմքում ընդգրկված են եղել եւ քաղաքական, եւ աշխարհագրական, եւ նաեւ անվտանգային բավականին լուրջ բաղադրիչներ, թույլ է տվել, որպեսզի Հայաստանն ու Արցախը ինտեգրված այսպես համակարգում փորձեն զարգանալ։ Այսօր Արցախի հանրապետությունը չկա, կարելի ասել, որովհետև հայ ժողովուրդը Արցախի հանրապետության բռնագաղթեցվել է եւ Ադրբեջանը ցեղասպանություն է իրականացրել, իսկ այս ամենօրյա այսպես խոսակցությունը, կեղծ խաղաղության օրակարգով առաջնորդվելը, ամեն ինչի գնալը, զիջումների գնալը, որպեսզի այդ թղթի մեկ կտորը ստանան խաղաղության օրակարգի անվան տակ իրենց իշխանությունը պահելու համար, հենց սա է ինքնիշխանության կորուստ, որովհետև մենք պետք է հասկանանք, որ Հայաստանի Հանրապետության նման պետությունները, որոնք որ շրջապատված են այսպիսի եւ հարևան իհարկե, ես նկատի ունեմ եւ Իրանի Իսլամական Հանրապետությունը, եւ Վրաստանը, եւ Ռուսաստանի Դաշնությունը ռազմավարական գործընկերներ եւ այլ նաեւ ուժային կենտրոններ, մեր նման պետությունները առանձին չեն կարող իրականացնել իրենց կայուն, անվտանգ զարգացման խնդիրները, մեր նման պետությունները պետք է ունենան եւ երկկողմ հարաբերություններ, դրա շրջանակներում միացյալ զորախմբի համատեղ պլանավորումը իրականացումը եւ նաեւ բազմակողմ հարաբերությունները, այն անվտանգային համակարգը, որը որ գոյություն ունի բազմակողմ շրջանակներում, դա հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունն է։ Հիմա դուք կասեք, իրենք իրենց արժեվ դրված խնդիրները ժամանակին չեն իրականացրել, երկկողմ հարաբերություններում միշտ էլ բավականին, ասենք, խնդիրներ եղել են, բայց այդ խնդիրներից պետք է ոչ թե խուսափել, այդ խնդիրները պետք է լուծել, իսկ այդ խնդիրները խռովելով չեն լուծում, այդ խնդիրները գնում են, բանակցում են, լուրջ քաղաքական այսպես գործոնների օգտագործմամբ գնում են այդպիսի քաղաքական հարաբերությունների, որպեսզի կարողանան եւ նաեւ բազմակողմ շրջանակներում։ Այսօր Հայաստանի Հանրապետության այսօրվա իշխանությունները Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ Հայաստանը կանգնեցրել են դեմ առ դեմ ադրբեջանա-թուրքական այսպես տանդեմի այսպես հետ հարաբերություններում նրանց ճնշման տակ։ Ես մեկ անգամ իմ խոսքի մեջ արտահայտվել եմ հետևյալը, որ այսօր մենք գտնվում ենք Ադրբեջանի հետ մի դատավարության մեջ, որտեղ որ մեղադրողը ինքը պետք է մեղադրյալ լինի, ես նկատի ունեմ Ադրբեջանը, որովհետև Ադրբեջանն է այդ հանցագործությունները իրականացրել եւ Արցախի նկատմամբ եւ նաեւ Հայաստանի Հանրապետության նկատմամբ
Իսկ Հայաստանի Հանրապետությունը հայտնվել է մեղադրյալի աթոռում առանց պաշտպանի, իսկ առանց պաշտպանի երկու այդպիսի այսպես ռազմավարական գործընկերություն ունեցող պետությունների հետ չափազանց դժվար է իրականացնել քո արտաքին քաղաքականությունը, իհարկե նաև ներքին քաղաքականությունը։ Պարոն Օհանյան, դուք համաձայն եք Ռոբերտ Քոչարյանի հետ, որ հայերը հայկական կողմը հայկական իշխանությունն է հրահրել Ադրբեջանի հետ պատերազմը։ Ռոբերտ Քոչարյանի խոսքը կարող եմ ասել մի քիչ աղավաղված է։ Չէ, ներողություն, ես սա վերցրել եմ Ռոբերտ Քոչարյան.am կայքից տեքստը։ Ուրեմն Ռոբերտ Քոչարյանը ցանկացել է ասել հետևյալը, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունների գործողություններն են նաև բերել նրան, որ Ադրբեջանը տեսել է, որ Հայաստանը հայերը։ Ինչու հայերը։ Հայաստանի իշխանությունները։ Հետո նա ավելացրեց, թույլ տվեք ես պատասխանեմ։ Դուք երևի ճիշտ չեք ընդունում, Հայաստանի Հանրապետության իշխանություններն են կատարել այնպիսի գործողություններ, իրենց արտահայտություններով եւ նաեւ գործնական քայլերով, որ բերել են նրան, որ Ադրբեջանի ղեկավարությունը հասկանալով, որ Հայաստանում ոչ ադեկվատ իշխանություններ են, ոչ ադեկվատ կառավարում են իրականացնում եւ նաեւ ոչ ադեկվատ արտաքին քաղաքականություն են իրականացնում, հատկապես այն բանակցային գործընթացի շրջանակներում, որը որ վերաբերում էր Արցախի հանրապետությանը եւ դրանից օգտվելով նաեւ սադրանք եւ պատերազմ են հրահրել Արցախի հանրապետության նաեւ Հայաստանի հետ։ Իսկ այդ գործողությունները հետեւյալն են. ընդհանուր առմամբ տապալել այն ամբողջ բանակցային գործընթացը, այն ամբողջ բանակցային ներուժը, որ այս 30 տարիների ընթացքում ձեռք է բերվել Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից եւ նաեւ ԵԱՀԿ Մինսկի համանախագահությամբ համանախագահ երկրների կողմից համատեղ աշխատանքի ջանքերով։ Նրա խոսքը, որ ես սկսում եմ իմ անձնական կետից, ոչ թե նախկին իշխանությունների հասած այն բնագծից, այսօրվա իշխանությունները Նիկոլ Փաշինյանը նույնիսկ չի ցանկացել պաշտոնի ստանձնելուց հետո, այսպես պարզ ասած, ներողություն, պաշտոնը ընդունելուց հետո ինքը նույնիսկ չի ցանկացել ծանոթանալ այն ամբողջ ներուժին, որ ձեռք ենք բերել, ինքը ծալել եւ իր աթոռի տակ է դրել 2019 թվականի այն առաջարկությունները, որոնք որ մենք անվանում ենք այսպես Լավրովյան փաստաթուղթ, բացի դրանից նաեւ սահմանային այն հրահրումը, տաուշյան գործողությունները, որոնք որ բերել են վերջնական այն տեսակետի Ադրբեջանի ղեկավարության մոտ, որ իրենք կարող են այդ հարցը լուծել պատերազմի միջոցով։ Ավելացնեմ նաև նա, որ պատերազմի ժամանակ էլ ոչինչ չեն արել, այսինքն ամբողջությամբ չեն իրականացնել մեր այն գործառույթները, որ պետությունը անհրաժեշտ է կատարի խաղաղից պատերազմի անցնելու ժամանակահատվածում։ Իսկ ես ասում եմ հետևյալը եւ կարող եմ նաև փաստել, որ հայ ժողովուրդը, Արցախի հանրապետությունը, Հայաստանի հանրապետությունը ի վիճակի են եղել հակառակորդին գոնե լեռնանտառային պայմաններում այսպես կանգնեցնելու։ Իսկ այդ խնդիրը, այդ հրահրման խնդիրը իրականացրել են Հայաստանի Հանրապետության այսօրվա իշխանությունները Նիկոլ Փաշինյանի ղեկավարությամբ։ Ներողություն, պարոն Օհանյան, այդ նշված է, որ այս պատերազմն ինչ որ եղավ, չպետք է լիներ, այս պատերազմը հրահրվեց մեր կողմից, հայերի կողմից, հայկական իշխանության կողմից։ Ինչու միանգամից չասել, որ Նիկոլ Փաշինյանը հրահրեց, ինչու հայերին մեղադրել։ Ուրեմն Ռոբերտ Քոչարյանը իր խոսքի վերջում ասել է, որ Նիկոլ Փաշինյանի կողմից եւ սրանով եկեք ավարտենք։ Հայերին չի մեղադրել։ Չի մեղադրել իհարկե։ Բա ինչու է Ռոբերտ Քոչարյան.am կայքում նշված նաև հայերին մեղադրելու բանը։ Ես ասացի իմ պատասխանն արդեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։